Որն էր հա այս ծրագրի հաջողության գրավականը, որ մենք հիմքում դրել էինք մեր հաջողության բանաձևը, կարծում եմ ձեզանից շատերը գիտեն, երբ 2014 թվականին մենք ստեղծեցինք ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան, մոտ 60 ԿՀԿ-ներով ստեղծեցինք, այժմ նրա կազմում են 90 ԿՀԿ-ներ, նույն կոալիցիայի աշխատանքների արդյունքներ, որ այսօր Հայաստանում քրեականացվել է ապօրինի հարստացումը, որը համարվում է կոռուպցիայի դեմ պայքարի կարևորագույն ինստիտուտը ներից մեկը։ Հաջորդը, որ կարող եմ նշել, դա իրական սեփական ընտրերի ներդրումն է, որը ներդրվել է գնումների իրականացման ոլորտում։ Այնինչ մենք փորձում ենք անել 9 տարի շարունակ, չէր ստացվում, մինչև այն պահը, երբ մենք ստեղծեցինք կոալիցիա։ Այո, երկխոսությունը անհրաժեշտ է, երկխոսությունը պիտի լինի և պահանջատիրական, և կառուցողական տեսանկյունից, երկխոսությունը պիտի լինի խնդիրների վերաբերյալ, զարգացումների վերաբերյալ, հետագա քաղաքականությունների վերաբերյալ, և շատ լավ է, որ կա ձեզ ծրագիրը, որ հնարավորություն է տալիս քաղաքացիական հասարակության սեկտորին ոչ միայն կոնկրետ մասնագիտական դաշտերում աշխատել, ամենատարբեր մասնագիտական ոլորտներում, կլինի գյուղատնտեսություն, բնապահպանություն եւ այլ, միավորվել ձևավորելու ավելի ընդարձակ պլատֆորմ երկխոսության հնարավորության։ Հանրային սեկտորում մենք այսօր ունենք շատ լուրջ ունենք պրոֆեսիոնալիզմի խնդիրը, այսինքն մեր կառույցները ցավոք սրտի շատ մեծ քանակ են, այսինքն ԿՀԿ-ի քանակ, եթե մենք հիմա դիտարկենք, բավականաչափ մեծ քանակ է Հայաստանի համար, Հայաստանի բնակչության և ունեցած հարցերի շուրջ, և սրանից բացի, այսինքն քանակը չբերեց որակին, այսինքն այդ տեսեք, մենք այսօր խոսում ենք այն մասին, որ շատ լավ կլինի, որ եթե պետությունը իր սոցիալական մի շարք խնդիրներ պատվիրակի ուրեմն հասարակական կառույցներին, բայց արդյոք այսօր հասարակական սեկտորը պատրաստ է այդ պատվիրակությունը վերցնելու, արդյոք իրանց պրոֆեսիոնալիզմը լիարժեք է, որպեսի պետությունը առանց բանանելու, մտահոգվելու, միանգամից պատվիրակի մրցութային կլինի, թե ինչ մեխանիզմը, դա լրիվ ուրիշ խնդիր է, մրցութային եղանակով պատվիրակի քաղհասարակությունը, և ինքը դառնա ընդհանրապես համակարգողի դերում։ Այս առումով մենք շատ լուրջ խնդիր ունենք քաղհասարակության դաշտում ավելի նեղ մասնագիտացնել ԿՀԿ-ները և դարձնել ավելի պրոֆեսիոնալ։ Այսօրվա հրատապ խնդիրը հենց ապակենտրոնացումն է, դա բավականին լայն ինքեի գաղափարը կրում, որը իր մեջ ներառում է համայնքին ուժեղացնելու, տեղական ինքնակառավարման մարմինն ուժեղացնելը, այդ առումով հրատապա հասկանալ, թե որոնք են այն շրջանակները, լիազորությունների, որոնք կարող են այսօր ապակենտրոնացել և հանձնվել համայնքի իրակոմից իրականացնելու։ Իհարկե դրան կպանջի նաև ֆինանսական ապակենտրոնացում, այսինքն եթե մենք ունենք լիազորություն, որը տվել ենք համայնքին իրականացնելու համար և դրա համար տվել ենք գումար իրականացնելու համար, մենք ունենում ենք հզոր տեղական ինքնակառավարման համակարգ, որի նպատակը այսօր մենք ունենք, մեր մոտ չի ստացվում դա, որովհետև կենտրոնացվածության մակարդակը այնքան բարձր է, որ ներքևի մակարդակում տեղական իշխանությունները, որոնք որոշում կայացնելու իրավունք ունեն, լիազորություն ունեն, չեն կարող արդյունավետ որոշում կայացնել։ Ձեր մատնանշած խնդիրների լուծման համար արդյոք նպատակահարմար համարում եք հասարակական դաշտի սեկտորի ուժի համախմբում, այսինքն կոալիցիաների ձևավորում և կառուցողական երկխոսության միջոցով խնդրի լուծում։ Անշուշտ դա բավական մեծ օգնություն կլինի, մանավանդ եթե մենք խոսում ենք մեծ աշխարհագրության մասին և տեղական ինքնակառավարման տեղական մակարդակում ՀԿ-ների և դրանց ասոցիացիաների, կոալիցիաները բավականին մեծ օժանդակություն կարող են ցույց տալ, թե համայնքի ղեկավարին իրալիազորությունները պատշաճ իրականացնելու, թե կենտրոնական իշխանություններին համոզելու, որ ներքևում կա կարող ուժ, առաջինը վերահսկելու այդ գործընթացը, երկրորդը օժանդակելու։ Այդ իմաստով կուզենայի նշեի, որ արդեն որոշակի աշխատանքներ ենք անում, օրինակ մեր ծրագիրը, որը մի իրականացնում ենք ԱՄՆ-ի ֆինանսավորմամբ, կոչվում է հանրային մասնակցություն տեղական ինքնակառավարումը, և փորձում ենք հենց տեղական մակարդակում ունենալ, հենց թեկուզ ակտիվ խումբ, ինչ-որ ֆորմալ կառույց չլինի, ակտիվ խումբ լինի, բայց կարողանա տեղական մակարդակում որոշակի հարց լուծել և իր մասնակցությամբ բերել կառավարման որակի բարելավմանը, որն էլ արդեն գումարային առումով որակ կբերի և կստիպի գնալ դեպի այդ գործընթացները։